Հայազգային կոնգրեսի խորհրդարանական խմբակցության անդամ Հայաստանի նախկին վարչապետ Հրանտ Բագրատյանը ընդհանուր առմամբ նորմալ է վերաբերվում ՀԱԿ-ի եւ քաղաքական այլ ուժերի, այդ թվում ԲՀԿ-ի միջև ընթացող խորհրդակցություններին։ Սակայն Բագրատյանը դեմ է հատկապես ԲՀԿ-ի հետ համագործակցության ուղղությամբ կենտրոնանալու։ Նորմալ գործ եք անում, արեք։ Ինչու՞ չեք անդամ կենտրոնանում ԲՀԿ-ի։ Եվ չեք ժոպեն մեկ այդ մասին հանրությանը տեղակ բաղում։ Հիմա կարծիքի ես արտահայտել եմ, հիմա էլ եմ արտահայտում, գուցե մի քիչ շատ գնացին այս առումով։ Վերջում պարզվելու է, որ տակը բան չկա։ Իսկ իմ անձնական մոտեցումը, որը բացառությամբ հակում մի երկու հոգու, կիսում են բոլորը, այն է, որ Հայազգային կոնգրեսը առաջիկայում պետք է ունենա նախագահի իր սեփական թեկնածուն, ասում է Հրանտ Բագրատյանն ու հիմնավորում։ Հակը պետք է ունենա իր թեկնածուն, մենք չենք սպանելու շարժումը։ Հրանտ Բագրատյանը իդեպ ՀԱԿ-ի և ԲՀԿ-ի միջև ընթացող բանակցություններից ընդհանուր առմամբ տեղյակ է, սակայն չի տիրապետում մանրամասներին։ Այնուամենայնիվ, ըստ ձեզ, ով կարող է լինել Հայազգային կոնգրեսի թեկնածուն։ Հետևողականորեն հնչող այս հարցերին Հրանտ Բագրատյանն այդպես էլ չպատասխանեց, ասելով, թե ժամանակը կգա և բոլորն այդ մասին կիմանան։ Իմ մանկական երեզանքներ մեզ չի մտել, ես գաղափար չունեի։